Էլ գող փիսո, էլ ործառյուծ։ Թող գա իրա խոտով մտնի առույցի բունու դուս գա։ Էն էլ ործառյուծի։ Առույցը չգիտեմ, բայց դու պատրաստի, որ վանդակում ես ապրելու առաջիկա տասնամյակում։ Հետդ էլ ործ կլինի անպայման, խոստանում եմ։ Էլ չամիչով բուլկի։ Չամիչով բուլկի ունեք։ Այս փոքր կրպակը այլևս չի վճարելու հարկ։ Էլ կարկանդակ ու խաշած եգիպտացորեն խորոված ու խոշոր խոզի կաշի։ Օր-օրի էր ագրեսիան ավելի թունդ դառնում։ Արկածախնդիր, ստախոս, վախկոտ կզացած Փալանչյանն ասումն է։ Մի քիչ փոքր չափսերի Դուբայ ենք սարքելու։ Մինչև Դուբայը տեսնելը ինչ ասես տեսանք այս պայքարում համոզեցին ընտրողին։ 2017-ից հետո առաջին հերթական խորհրդանական ընտրություններն են 2018-ի եւ 2021-ի արտահերթ փուլերից հետո։ Նախորդած քարոզարշավի օրերին ակներև դարձավ, որ այս ընտրությունները տեղի են ունենում երկրի համար բարդ աշխարհաքաղաքական ու ներքաղաքական իրականության պայմաններում եւ որ երկիրը կանգնած է զարգացման վեկտորի լուրջ ընտրության առաջ։ Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագիրը ստորագրված չէ, այն ընդհանրապես նախաստորագրվել է, բայց քաղաքացիական պայմանագիրը պնդում է, թե խաղաղությունը հաստատված է։ Ընտրվելու դեպքում քաղաքական այս թվում ծրագրել են փոխել սահմանադրությունն ու կաթողիկոսին։ Տեղընտրության հարց չկտա հրաժարական, թե չի տա, ինքը պետքա գնա այդտեղ։ Խաղաղությանը անդիմադիրներն էլ դեմ չեն, բայց երաշխավորով ասում են։ Հետընտրական հնարավոր կոալիցիաների մասին Գագիկ Ծառուկյանն ու Սամվել Կարապետյանը բացառեցին, որ Ռոբերտ Քոչարյանի հետ կմիավորվեն, բայց մեկ է Փաշինյանը նրանց անվանեց պատերազմի եռագլուխ կուսակցություն։ Անդիմադիրներն անպատասխան չթողեցին։ Հայաստանին սպառնում է երկու մարդ՝ Ալիևը եւ Փաշինյանը։ Հայաստանի ճանապարհը Եվրոպայի հետ են դիտարկում հանուն հանրապետության, քրիստոնյա ժողովրդավարական, Հայաստանի շնորհապետական, հանրապետություն, ազգային ժողովրդավարական բևեռ կուսակցությունները։ Միացյալ Նահանգների թրիփ նախաձեռնությունը բարձր է գնահատում Արման Թաթոյանի գլխավորած միասնության թևերը։ Խոստացավ ազատագրել Հայաստանի օկուպացված տարածքները, ֆուտբոլը դարձնել ազգային առաջնահերթություն։ Մենք չենք ընտրելու նաև վարչապետ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Սամվել Կարապետյանը չի կարող ունել համանդրական արգելքների պատճառով։ Մյուս բոլոր որոշումները մենք կայացնելու ենք Հայաստանի ազգային շահերից ելնելով։ Թրիփին դեմ չխոսեցին նաև Հայ ազգային կոնգրեսում, բայց ասացին միակողմանի ծրագիր է, BRICS-ի երկրներն էլ պետք է մասնակցեն՝ Ռուսաստանը, Չինաստանը, Հնդկաստանը, Բրազիլիան եւ Հարավաֆրիկյան Հանրապետությունը։ Վարչապետական մանր գզվրտոցի մեջ չենք մտնելու, հայտարարեց Լուսավոր Հայաստանից Էդմոն Մարուքյանը։ Պետությունը, ինքնությունը պաշտպանելու մասին պետք է մտածել։ Այս ընտրությունների արդյունքներով որոշվելու է Հայաստանը ինչպիսի երկիր է լինելու եւ Հայաստանը վերջին հաշվով մնալու է որպես հայերի պետություն, թե ոչ։ Եվ այսպես այսօրվա քվեարկությունը ոչ միայն ներքաղաքական ուժերի կշռի չափումն էր, այլև ըստ էության հանրաքվե Հայաստանի հետագա արտաքին քաղաքական կողմնորոշման եւ տարածաշրջանային խաղաղության հեռանկարների վերաբերյալ, ու մինչեւ ընտրապայքարը կհասներ քվեատուփին, ագրեսիայի դոզան ավելի խստացավ։ Գրեթե ամեն օր ընտրակաշառքի բացահայտումներ, միջադեպեր, կալանավորումներ, գաղտնալսումների հրապարակումներ, քրեական գործեր ու նաեւ երգ ու պար։ Սիրան Շմիրադյան, ժամը լրատվական։